Մեր հետևորդներից մեկը, ես անունը ուղղակի կորցրեցի, շուտ էր հարցրել, ասում էր՝ ձեր կարծիքը, թե ինչի է Նիկոլը ուզում փոխի անձնագրերի արտաքին տեսքը։ Կարմիր անձնագրեր են, չէ՞, սարքում մեջը։ Հա, տենց բան կա։ Բա չես տեսել նոր անձնագրի ձևը, ոնց որ ներկիր ինքդ լինի։ Բացում ես ամեն էջի վրա, գաղափարը վատը չի, ամեն էջի վրա մարզերից կամ ինչ որ պատմական Հայաստանից նկարներ են, բայց այնքան այդ ամեն ինչի ճաշակի բացակայությունն է առաջի հերթին աչքդ զարնում։ Իսկական քո երեխեքը մեծ են, իմ աղջկա մոտ մինչև վերջերս կար ներկիր ինքդ, տեսել ես, որ վերցնում ես, այ լրիվ այս նոր անձնագիրը ի դեպ կարմիր գույնի է լինելու նոր անձնագիրը։ Բայց նայ, գիտես, այստեղ հարցը ներկիր ինքդին նման լինելու հանգամանքը չի, ինչքան որ սրանք ուզում են ամեն տեղ իրանց այդ ձեռագիրը մտցնել, հասկանում ես, որ այ մենք էսը կփոխենք, այ մենք էն էլ կանենք, այ մենք էսը կջնջենք։ Մենք միշտ ասում ենք մեր կապույտ անձնագրերը, չէ, կապույտ Հայաստանի կապույտ անձնագիրը, այսինքն չէ, պիտի տեղ էլ ինչ որ մի բան անեն։